Թբիլիսիի թիվ 103 հանրային դպրոցից լսվում են հայկական ժողովրդական երաժշտության ձայներ։ Արդեն իսկ պարզ է, որ անիպարային համույթի սաները և նրանց պարուսույցը սկսել են բեմադրել նոր պարեր։ Յուրաքանչյուր շարժում մշակվում է մի քանի անգամ, մինչև կստանան լավագույն արդյունքը։ Այստեղ յուրահատուկ շունչ է, կարծես հայկական պարը նոր կյանք է ստանում։ Անգամ ամենափոքրերը ջանում են պահպանել ժողովրդական պարերին բնորոշ տրամադրությունը։ Դպրոցի տնօրեն Արչիլ Չխայիձեն նշում է, որ համույթը դպրոցի կարևոր մասն է։ Մեր դպրոցում գործող անիպարային համույթը, որը ղեկավարում է Անգելինա Նազարյանը, բավականին ակտիվ է։ Ես տեսնում եմ երեխաների մեծ հետաքրքրվածությունը հայկական պարի հանդեպ։ Այս պարային համույթը բազում հաջողությունների է հասել։ Ստացել են ոսկե մեդալներ, տարբեր պատվոգրեր և արձանիկներ։ Պիտի նշեմ, որ նրանք իրենց պարով գեղեցկացնում են մեր դպրոցի բոլոր միջոցառումները։ Բացի պարերից, ամեն փորձի ժամանակ երգում են հայկական ժողովրդական երգեր։ Միասին, ձեռք ձեռքի տված, նոր կյանք են տալիս հայկական մշակույթին։ Ամեն մի շարժում ապրում են յուրովի, և դեռ 5 տարեկան հասակում գիտեն, որ ծառայելու են հայապահպանության գործին։ Մամայի նման ուզում եմ դառնամ պարի դասատու։ Ես հայ եմ և հաճախում եմ հայկական դպրոց և դրա համար էլ եկել եմ հայկական պարի։ Հայկական պարը ինձ համար հայկական շունչն ու ոգին է։ Ես ուզում եմ հայկական դպրոցի դասատու եղնեմ։ Այս դպրոցում ինչ բացվել է խումբը, ես առաջին սանն եմ եղել և շարունակելու եմ մինչևերջ պարել։ Ընկեր Անգելինան ջանում է, որ մենք սովորենք հայկական ժողովրդական պարերը։ Դասընթացը ավարտվել է, սակայն երեխաները տուն չեն շտապում։ Ուսուցչի հետ միասին մշակում են նոր ծրագրեր և պատրաստվում են նոր ձեռքբերումների համար։